ելում է Էլի Հայասք Գյումրից թողարկումը եւ ես այսօր որոշեցի ձեզ հետ խոսել ֆաշիզմի մասին։ Ես այսօր որոշեցի ձեզ հետ խոսել ֆաշիզմի տարատեսակ հանդիսացող գերմանական նացիզմի մասին եւ նաեւ նրա մասին, թե ինչպես են ժամանակին Հայաստանի Հանրապետության իշխանության թարած ազնվորությունները ինչպես էին ժամանակին վերաբերվում ֆաշիզմին ընդհանրապես եւ նացիզմին մասնավորապես։ Ուրեմն խոսքը սկսեմ հետեւյալից. Շտենգել, Տրիբլինկի կոմենդանտ, Վագներ, Սոբիբորի կոմենդանտ, Բրուներ, Դարսի կոմենդանտ, գեներալներ Բայեր, Կուդերյան, Աուլեփ, Բալք, սրանք այն տասնյակ մարդկանցից, տասնյակ հարյուրավոր նացիստների անուններն էին, ովքեր երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում իրականացրել էին մեծագույն հանցագործություններ, և այս հանձնավորություններին միավորում է այն, որ իրենք հայրենական պատերազմի ավարտից հետո դատապարտվեցին երկար տարիների ազատազրկման, բայց երկու տարի անց մոտավորապես իրենք փոխանցվեցին Գերմանիայի ֆեդերատիվ հանրապետություն և երկու տարի անց այս տականքները, այս նացիստները ուղղակի ազատ արձակվեցին։ Այս մարդկանց անունները շատ երկար կարելի է, այս շարքի մեջ ես կուզենայի առանձնացնել նաև գեներալ Անգելիսին, ով Կոնդոր լեգիոնի կազմում իրականացրել էր 100-ից ավել թռիչքներ, գետնին էր հավաստարեցրել Ստալինգրադը, Գորկի քաղաքները, և այս գեներալ Անգելիսը երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո անցավ ծառայության, իհարկե ինքը ոչ մի պատասխանատվության չենթարկվեց, և անցավ ծառայության ՆԱՏՕ-ի գրասենյակում Փարիզ քաղաքում։ Այսինքն կարելի է ասել միանշանակ, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո պատերազմ, որը իրար դեմ հանեց գերմանական նացիզմը և սովետական կոմունիզմը, և կոմունիզմը կարողացավ հաղթել նացիզմին, և նաև սովետական կոմունիզմը կարողացավ արևմտյան ժողովրդավարությունը փրկել վերաս վտանգից, և հենց երկրորդ համաշխարհային պատերազմից հետո սկսվեց այսպես կոչված սառը պատերազմը, և որի առաջին ծիլերը այն էր, որ նացիստական այս տակակները այդպես էլ որևէ պատասխանատվության չենթարկվեց։ Այսինքն կոմունիզմ, նացիզմ հակամարտությունը վերածվեց կոմունիզմ այսպես կոչված արևմտյան ժողովրդավարություն հակամարտությանը։ Եվ այս ընթացքում պետք է ասել, որ արևմտյան ժողովրդավարության ջատագովները, պրոպագանդիստները սկսեցին բազմաթիվ զեղծարարություններ, բազմաթիվ ֆալսիֆիկացիաներ տարածել երկրորդ համաշխարհային պատերազմի վերաբերյալ, և նրանց այդ զեղծարարությունները, ֆալսիֆիկացիաները վերաբերվում էին օրինակ նրան, որ իրենք սկսեցին նույնականացնել կոմունիզմը գերմանական նացիզմի հետ։ Իրենց կարծիքով այդ ընթացքում այսպես առաջատարներն էին, հա, այդ փիլիսոփայության, այսպես կոչված կեղծ փիլիսոփայության, այդ ֆալսիֆիկացիաների առաջատարներն էին, օրինակ Սալժենիցինը, Խաննա Արենտը, Էրնստ Նոլտեն, և այսպես շատ ու շատ պատմաբաններ, փիլիսոփաներ, սոցիոլոգներ, ովքեր ինչ էին ասում։ Նրանք ասում էին, որ կոմունիզմը և գերմանական ֆաշիզմը դա ըստ էության նույն չարիքն են եղել աշխարհի համար։ Նրանք տարբեր թվեր էին ներկայացնում, ասելով, որ օրինակ գերմանական ֆաշիզմից նույնիսկ կոմունիզմը ավելի մեծ չարիք է իրենից ներկայացրել, որովհետև օրինակ Սալժենիցին էլ իշ գուլագի երկրորդ հատորում նշում էր, որ Ստալինյան ռեպրեսիաների զոհ է դարձել 80 միլիոն մարդ, և ավելի առաջ գնաց նաև պերեստրոյկայի արխիտեկտորներից մեկը, ճարտարապետներից մեկը, Յակովլևը, ով ներկայացնում էր 80-ից ավել
նա ներկայացնում էր 100 միլիոն մարդ։ Այսինքն սա մի քաղաքականություն էր, սա մի երկար քաղաքականություն էր, որի վերջնանպատակը այն էր, որ կոմունիզմը պիտի աշխարհին երևա ավելի մեծ շարիք, քան թե նացիզմը։ Եվ այս չարիքից, այս պրոպագանդայից ձեռք չմնաց նաև Հայաստանի տարածքը։ Եվ ցավոք սրտի պետք է ասել, որ այն իշխանավորները, ովքեր այսօր գտնվում են Հայաստանի Հանրապետության կարա իշխանության ղեկին, կարելի ասել, եթե ոչ ամբողջապես, ապա մասամբ հիշում էին այն հրետորաբանությունը, որը տարածվել էր արևմտյան քարոզիչների կողմից, օրինակ Ալեն Սիմոնյանը, օրինակ Արմեն Փամբուկչյանը, օրինակ Ռուբեն Ռուբինյանը, եւ այսպես շարունակ տասնյակ անձնավորություններ, իրենք ամբողջությամբ գտնվել են այդ պրոպագանդայի տակ, եւ նրանք ամբողջությամբ նաեւ պրոպագանդայի տակ գտնվելով հանդերձ ամբողջությամբ տարածում էին այն պրոպագանդան, որ կոմունիզմը եւ ֆաշիզմը եղել են նույն չարիքները։ Ես այստեղ, երբ որ մենք խոսում ենք այդ թվերի վերաբերյալ, ես պետք է հղում կատարեմ հիմա մեմորիալի տվյալների վրա, ես պետք է հղում կատարեմ ԳԲ-ի արխիվների վրա, եւ նաեւ այսպեսի մի վերլուծաբան եղել Ան Ապլբայն, սրանք երեք ըստ էության տարբեր աղբյուրներ են, ովքեր ներկայացնում են, որ 1917 թվականից մինչև 1953 թվականը ողջ լագերներում սովետական միության տարածքում գոյություն ունեցած զոհվել են 3 միլիոն մարդ։ Իհարկե 3 միլիոն մարդը դա հսկայական թիվ է, բայց 3 միլիոն մարդը դա 100 միլիոնը չի, ինչպես ներկայացնում էր Յակովլևը, եւ 3 միլիոնը դա 80 միլիոնը չի, ինչպես ներկայացնում էր Սալժենիցինը իր Գուլագի երկրորդ հատելում։ Նաեւ պետք է այս նշեմ, որ սովետական տարածքներում չեն եղել այսպես կոչված մահվան ճամբարներ, իսկ 1941 թվականից մինչև 1945 թվականը նացիստական Գերմանիայի տարածքում եւ նացիստական Գերմանիայի վերահսկողության տակ գտնվող տարածքներում տարբեր մահվան ճամբարներում Բժիզինկա, Աուշվից, օրինակ Բժիզինկայում, որը Աուշվիցի այդ համակարգի մեջ մտնող լագերներից էր, ընդհանրապես քնելու բարակներ չէին եղել, եւ այդտեղ բերում էին մարդկանց, եւ ըստ կամբերի վրա է դրված եղել, հա, բերում էին խեղտամային անում եւ հետագայում նաեւ այրում էին։ Այսինքն սովետական միությունում այդպիսի բաներ տեղի չեն ունեցել, ընդհանրապես մահվան ճամբարներ չեն եղել, իսկ 4 տարվա ընթացքում 41-ից մինչեւ 45 թվականի ընթացքում նացիստական Գերմանիայի բանով այդ հսկողության տակ գտնվող լագերներում սպանվել է 11 միլիոն մարդ։ Իհարկե կարելի այս պարալելները երկար թվել, սա խոսում է միայն նրա մասին, որ մենք գործ ունենք համաշխարհային պատմության ընթացքում եղած աննախադեպ մի չարիքի մասին, իդեմս ֆաշիզմի, իդեմս նացիզմի, նացիզմ, ֆաշիզմ, որին ծնկի բերեց կոմունիստական համակարգը, եւ որը ցավոք սրտի հետագայում արևմտյան ժողովրդավարության քարոզիչները փորձում էին նույն նկանացնել իրար հետ, եւ այդ գաղափարախոսությունը նաեւ ընդունած մարդիկ այսօր գտնվում են Հայաստանի Հանրապետության իշխանության ղեկին։ Եվ աբսուրդը կայանում է նրանում, որ այն մարդիկ, ովքեր նույնականացնում էին, եւ շատ դեպքերում նաեւ պետք է ասել, որ շատ դեպքերում կոմունիզմը ավելի մեծ չարիք էին դիտում, քան թե ֆաշիզմը, աբսուրդը կայանում է այնտեղ, որ հիմա այդ անձնավորությունները, չունենալով այլ ճար, մայիսի 9-ի օրինակ տոնակատարությունների ժամանակ խփում են Գյորգիևյան լենթերը իրենց կրծքավանդակներին եւ նշում են մայիսի 9-ի հաղթանակը։ Սա եւս մեկ անգամ խոսում է այս իշխանությունների բացարձակ անսկզբունքայնության, բացարձակ անդողնաշարության եւ նաեւ բացարձակ նենգության մասին։ Այսինքն մարդկանց արյան վրա խաղալը, թվեր ֆալսիֆիկացնելը դարձել է արևմտյան ժողովրդավարության, նաեւ արևմտյան ժողովրդավարության զոհ դարձած տականքների գլխավոր գործիքներից մեկը։ Եվ այս պարագայում ես պետք է նաև անդրադառնամ այն հարցին,
vor 44 օրյա պատերազմից արդեն անցել է մոտավորապես տարի ու կես, սակայն առ այսօր չի հրապարակվել պատերազմից հետ չեկած տղաների ամբողջական ցուցակը, չի հրապարակվել, կարծես թե այդ մարդիկ չեն էլ եղել, ինչ որ մի թիվ է հրապարակվել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից եւ նաեւ քննջական կոմիտեի կողմից, եւ որը ես վստահ եմ, որ բացարձակապես իրականության հետ որևէ առնչություն չունի։ Ինչու եմ այդպես կարծում, որովհետեւ պատերազմի սկսվելուց արդեն մոտավորապես մեկ շաբաթ անց ես ունեմ տվյալներ, որ հայկական կողմի զոհերի թիվը կազմում էր 2000 մարդ։ Ինչու եմ ես այդպես կարծում, որովհետև ես ունեմ տվյալներ, որ ադրբեջանական կողմը հայկական կողմին հանձնել է պատերազմից հետո 1700 հայ զինվորի մարմին։ Ինչու եմ ես այդպես կարծում, որովհետև ես ունեմ տվյալներ, որ պատերազմի ընթացքում, 44 օրյա պատերազմի ընթացքում մենք ունեցել ենք մոտավորապես 800 զոհված սպա։ Իսկ ես խնդրում եմ, որպեսզի դուք մտածեք, եթե մենք ունեցել ենք 800 զոհված սպա, ապա ինչքան կլինի զինվորների թիվը, եւ ինչու եմ ես այդպես կարծում, որովհետեւ ադրբեջանական կողմը շահունակաբար պնդում է, որ հայկական կողմի զոհերի թիվը ոչ թե 3800 չափ, ինչպես նրանք նշում են, այլ մոտավորապես 8000։ Այսինքն պատերազմից անցել է 1.5 տարի, եւ այս անձնավորությունները, ովքեր ժամանակին քարոզում էին ֆաշիզմը, եւ ոչ միայն նրանք ժամանակին քարոզում էին ֆաշիզմը, ոչ միայն Արմեն Փամբուկչյանի նման արտակարգ իրավիճակների նախարարի տեղակալներ, քարոզում էր Հիտլերը եւ Մայն Կամփը, այլ նաեւ սրանց քաղաքական հայրիկը, Փաշինյան Նիկոլը, փորձում էր Հայաստանի Հանրապետությունում կառուցել ֆաշիզմ։ Այո, Փաշինյան Նիկոլը փորձում էր Հայաստանի Հանրապետությունում կառուցել ֆաշիզմ, բայց դա նրա մոտ չստացվեց։ Ես նույնիսկ մի անգամ հարցազրույց տվեցի եւ ասացի, որ այն մարդիկ, ով ում պապերը հաղթել են գերմանական նացիզմը, նրանց թոռները, Փաշինյան Նիկոլ, քեզ կուղարկեն գրողի ծոցը եւ թույլ չեն տա, որպեսզի դու այս երկրում կառուցես ֆաշիզմ։ Իսկ ինչ գործողություններով էին այս մարդիկ փորձում Հայաստանի Հանրապետությունում այդ գաղափարախոսությունը իրականություն դարձնել։ Օրինակ, երբ որ իշխանությունը նա սկսում է նույնականացնել պետության հետ, երբ որ իշխանությունը նա սկսում է նույնականացնել ժողովրդի հետ, սա ճանապարհ է, որը տանում է դեպի ֆաշիզմ։ Երբ որ մարդկանց սերմանում է հպարտության գաղափարախոսությունը, սա ճանապարհ է, որը տանում է դեպի ֆաշիզմ։ Երբ որ մարդկանց բաժանում ես դու ոչ թե սոցիալական, ըստ սոցիալական գաղափարախոսությունների, ըստ այսպես կոչված առաջնային նկարագրիչների, սև, սպիտակ, թալանչի, ոչ թալանչի, մաքուր եւ կեղտոտ, ահա այս ամենը եւս տանում էր Հայաստանը դեպի ֆաշիզմ։ Այսինքն ֆաշիզմը արդարացրած եւ Հայաստանի Հանրապետությունում ֆաշիզմ կառուցել փորձող տականքները առ այսօր չեն հրապարակում նաեւ այդ մեծագույն հայկական ողբերգության զոհերի ամբողջական թիվը։ Եվ ես խնդրում եմ, որպեսզի դուք այսքանից հետո այս ռակուրսով նայեք նաեւ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող եւ նաեւ աշխարհում տեղի ունեցող իրադարձություններին եւ մի պարզ հարց տաք. Արդյոք այն մարդիկ, ովքեր 100 հազարավոր մենք երկրորդ համաշխարհայինի հայերենական պատերազմի ընթացքում 100 հազարավոր զոհեր ենք տվել, այդ 100 հազարավոր զոհերի արյունը ուրացած մարդիկ իրավունք ունեն Հայաստանի Հանրապետությունը ներկայացնելու միջազգային հանրությունում եւ հայ ազգը ներկայացնելու միջազգային հանրությունում, եւ արդյոք այն անձնավորությունները, այն դավաճանները, ովքեր դարձել են հայկական մեծագույն ողբերգության պատճառ, խոսքս վերաբերում է 44 օրյա պատերազմին, եւ այլ այսօր նաեւ չեն հրապարակում մեր զոհերի ամբողջական թիվը, իրավունք ունեն հայ ազգը եւ հայկական հայ հանրությունը, հայկական պետությունը ներկայացնելու միջազգային ասպարեզում։ Պատասխանը միանշանակ է ոչ, եւ նաեւ վստահ եմ, որ ոչ միայն իրենք իրավունք չունեն, այլ նաեւ իրենք շատ մոտ ապագայում կարգնելու են առնվազն դատարանի
araç. Şnorakalem uşadımcan hamur.